Դիլիջան անունը որտեղից է եկել։ Դիլիջանում ենք, նայեք, ուրեմն կար չկար մի ժամանակ, լսի, կար չկար մի ժամանակ կար մի հատ տղայ ալում անունը Դիլի։ Դիլին մտնում է այս անտառների մեջ կորմա, մեր ընգնումա Դիլին մանգալու ես կոմ ենքոմ չի գտնում ու ուտես գորալով էթումա Դիլիջան, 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 ատենց էլ անունը մնումա Դիլիջան, ես ատես գիտեմ, չոգիր։